Ալիևը ինչի ասում, որ սահման չկա Հայաստանի հետ, որ էդի հետո սահմանադրություն կընդունեք, այսքան նույն բանը անում է Իսրայելը, որովհետև դա տարածքային հավակնությունների շանս է, հա։ Շանս չի, ծրագիր է։ Ինքը ասում է, որ սահման չունի Իսրայելը։ Դուք որ նայեք, Իսրայելը սահման չունի պաշտոնապես։ Նույն բանը ասում է, հա, բաց է ստեղից, ասենք Նեղոսից մինչև Եփրատ։ Իրանք տենց են ասում։ Նույն բանը Ալիևն է ասում։ Ասում է, որ ես սահման չունեմ, դա ակնհայտորեն հայտարարություն է, որ ինքը պատերազմ է ուզում։ Հիմա Ալիևին ճնշում են չորս կողմից, թույլ չեն տալիս, որովհետև Ալիևը, կներեք, բայց Իսրայել չի, որովհետև Իսրայելի հիմքը դա ոչ միայն այդ 20-25% սիոնիստներն են, ովքեր հիմա ռազմատենչ սիոնիստները, ովքեր իշխանության են, այլ նաև մոտավորապես 50 միլիոն այսպես կոչված քրիստոնյա սիոնիստներ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ում իրանք իշխանության են բերել։ Ստեղ է, որ Էպշտեյնի ֆայլը կպնում է։ Իսկ Թրամփը ընտրվեց 32 քրեական գործով մեղավոր ճանաչվելուց հետո, եւ որպիսի համը չհանի, Deep State-ի պատասխանը դա էր՝ Էպշտեյնի ֆայլերի հրապարակումը, որովհետեւ դա ուզում էր նաև MAGA-ի շարժում, այսինքն Make America Great Again շարժումն էլ էր ուզում, որ դա հրապարակվի։ Ուղղակի սրանք մտածում էին, որ դրանով կբացահայտվի դեմոկրատների ղեկավարության այլանդակությունները։ Ոչ մեկ չէր սպասում, որ կբացահայտվի հիմնականում Թրամփի եւ Թրամփի կողքը կանգնած ոչ ամերիկյան ծագումով, այսպես ասենք, խորը միջին արևելյան ծագումով կամ կրոնական պատկանելությամբ մարդկանց այլանդակությունները, էլի։